հյասթափությունից խուսափելու համար շատ կարևոր է որըպեսի մենք հասկանանք հյասթափություն բարի իմաստը։ Եվ հայերենում շատ գեղեցիկ բառ է սա, որով հետև երկու արմատ ունի՝ հիանալ եւ սթափվել։ Եթե մենք նախ մարդկանցով չհիանանք, հետո էլ չենք սթափվի, երբ որ իրենց իրական այսպես թերությունները տեսնենք։ Մարդը սխալական է Երբեք մարդկանցով մի հիացեք։ Հիացեք Աստծո։ Մարդկանց համար Աստված հարաբերություն է տվել, եթե կարող ես մարդուն սիրել, սիրել հասկանալով իր սխալական լինելը, կարող ես ներել, կարող ես պատվել, եթե ինքը պատվի դիրքում է, կարող ես հարգել, եթե ինքը իր ապրած կյանքով արժանանում է քո հարգանքին։ Բայց հիանալ մարդով եթե դուհի աչար հաստատ հիաստափվելու ես միոր տեսնելով որ այդ մարդը քո պատկերածած առողակական անթերին չի կամ երբեմն մենք վստ아ում ենք մարդկանց համարելով վստահելի հետո հիաստափվում ենք դրանալ պետք է հասկանալ ում ես վստ아ում ոմից ինչ ես ակնկալում այդ մարդը կարող է դա talkes թե չի կարող եւ Ա, մի կողմից հիանալ պետք չի, մյուս կողմից էլ պետքա մարդկանց ուղակի նայել այնպես, ինչպես Աստվածաշունչն է ներկայացնում, արդիք կարող են սխալվել, կարող են դավաճանել, ինչպես Պետրոսը։ Եվ ոչ թե պետք է հիաստապվել ու ասել, այս այս աշխարհում չկա մարդ, որ հիանամ ու չհիաստապվեմ, այո, չկա այդպիսի մարդ, որ դու հիանաս մարդով եւ չհիաստապվես։ Բայց դա չի նշանակում, որ չպիտի սիրես, չպիտի ներես չպիտի մարդկանց այդ համագործակցես։ Պիտի դու իմանաս, որ մարդը ցողալական է, եւ եթե հիաստապվել ես, ապա ըլիշատ դա այդ մարդու ցողալը չի դա կոսխալն է, որովհետեւ ճապից շատ ես վստահել ճապից շատ ես հույս դնել մարդու վրա եւ հիմա էլ հիաստապվում ես։ Հիաստապությունները լավ դասեր են, որբիսի մենք հիանանք միայն Աստծոյ և աստծով հիացող մարդիկ երբեք չեն հիասթափվի։ Դրա համար ավելի շատ պետք է հոգեոր աճ ունենաս եւ պատրաստ լինես, որ քո կողքի մարդիկ, գործընճապատի կո մարդիկ, անգամ եկեղեցու մարդիկ ասխալական չեն եւ կարող են սխալվել, եթե որ դու նախորդ արդեն պատրաստ ես այս սխալներին, ներըլը բավականին հեշտ է լինում, եւ դու արդեն մարտկանց ես նայում այն տեսանկյունից, որ ես հույս եի դրեκό վրա, այլ մարտկանց նայում ես այն տեսանկյունից, որ դու Աստծո զավակ լինելով դրված ես իրենց կողքին, իրենց օկնելու համար։ Ահա, եթե մեր վերաբերմունքը մարտկանց հանդեպ սիրելու վերաբերմունք է, անգամ նրանց սխալների պատայով Դու չես ի հաստափվում, այլ հասկանում ես նախորդի կիմանալը, որ իրեն կարող է չխալվել, եւ դու սիրում ես եւ դու փորձում ես մարդուն օգնել ու բարձրացնել։ Իսկ եթե մարդկանցից ակնկալիքներ ունես եւ այդ ակնկալիքները չեն իրականանում եւ դու հյուստափվում ես, ուղղակի պետքա փոխես մտածելակերպդ եւ հասկանաս, որ Աստված մեզ պատվիրում է սիրել անկամ նրանց, ովքեր արժանի չեն սիրո ինչպես մենք արժանի չենք սիրու եւ աստված մեզ ներեց ու սիրեց հույսունեմ որ հյաստափության այս երկու արմատները հիանալ եւ սթափվել կոգնեն մեզ մեր հոգեորդ ընթացքի մեջ